Robert Barnes. Ուրեմն այսօր ինչ որ կտրուկ իրադարձություններ են տեղի ունենում։ Ասեմ, որ մի 2-3 օր առաջ ինձ ու Ջերմուկի շատ քաղաքացիների հրավիրել են Ջերմուկի բաժին։ Այնտեղ կար քնչական կոմիտեի ված թուղթ, գրություն, որին որ ես ծանոթացել եմ, ասվում էր, որ ինչ-որ վերջին օրերին գնդեված գյուղում տեղի ունեցած միջադեպի հետ կապված հանդիսանում եմ, չգիտեմ, մասնակից կամ եւ այլն, այդ պահ ուշադիր չեմ եղել, ու հրավիրում էին ինձ դատա բժշկի, այնտեղ նշված էր 258-րդ հոդվածի 4-րդ մաս, խուլիգանություն, ինչ-որ ինքի գործադրմամբ եւ այլն եւ այլն։ Ես, քանի որ տեղեկություն չունեի ինչ միջադեպի մասին է խոսքը, հետեւաբար չունեմ մասնակցություն, հրաժարվել եմ դատա բժշկի փորձակնության ենթարկվելուց, գրավոր հրաժարվել եմ։ Ուրեմն այսօր ոստիկանական մեծ ուժերը նորից բերվել Ամուրսար, մի քիչ վերևում ավտոբուսը կանգնեցա ու ոստիկաններ են եկել, մարզային ոստիկանություն եկել է, մտել են 3 քաղաքացիների տները, ուրեմն կատարել են խուզարկություն, ինչքան գիտեմ, մինչև հիմա կատարվում է խուզարկություն, այդ 3 անձին քաղաքացուն բերման են ենթարկել, տարել են Եղեգնաձոր, այնտեղից տարել են Երևան։ Հիմա տանում են քնչական կոմիտեի ինչ-որ կարևոր գործերով այդ ծառայություն։ Ենք ուզում մտածենք, որ սա ինչ-որ պատվեր է, նաև հետաքրքիր է, որ վերջին օրերին, երբ որ պահանորդական ծառայություն իրականացնող անձինք, մի քանի տասնյակ անձ Ջերմուկի քաղաքացուն դաժանց են քաշելով մտցրել էին Լիդյանի տարածք ու դաժան ծեծի էին ենթարկել, այն ժամանակ ոստիկանները այստեղ ասում էին, բա ծեծել են, ասեք, որ ծեծել են, որ կարողանանք գործը շարունակենք։ Հիմա երբ որ մարդիկ գնացել են, ցուցմունքները տվել են եւ այլն եւ այլն, բայց մինչեւ հիմա այս պահը իրենց կողմից ոչ մի անձ չկա բերման ենթարկված, ոչ մի անձ։ Իսկ այս կողմը, չգիտեմ, ով եղել է միջադեպ, չի եղել, ինչքանով է եղել, նախ ասեմ, որ ես ինքս բռնությունը երբեք չեմ արդարացնելու, անկախ նրանից դա որ կողմից կատարված կլինի, բռնությունը Ամուրսարի պայքարում պետք է տեղ չունենա, թող չլինի այնպես, որ այս ուղիղ միացումով փորձում եմ ինչ-որ անձերի արդարացնեմ, չկա այդպիսի բան, ամեն մարդ իր արարքի չափով պետք է կրի պատասխանատվություն, բայց խոսքս նրա մասին է, որ երբ որ պահանորդները քաղաքացուն ծեծի են ենթարկել, նրան օգնության հասած ոստիկանին ծեծի են ենթարկել եւ չկա ոչ մի լուրջ իրավական գնահատական, այստեղ մի տեսակ ոնց որ խտրական վերաբերմունքի ենք արդեն արժանանում։ Այս պահին այսքանը, մեր քաղաքացիները նոր տեղեկացա, որ արդեն Երևանում են, ովքեր որ իրավաբան են, ովքեր որ կարող են ինչ-որ հարցով օգնել, ես հասցեն կճշտեմ, ինձ գրեք անձնական նամակով, թե որտեղ են իրանք, ես հասա հասցեն կճշտեմ, կասեմ որտեղ մոտենակ, ինչ-որ բանով եթե կարողանաք օգնեք ձեր մասնագիտական տեսանկյունից, օգնեք մարդկանց։ Առայժմ այսքանը, սպասենք իրադարձությունների զարգացմանը, կհասկանանք այստեղ հանրային լուրջ աջակցություն մարդկանց, մարդիկ պետք է փողոց դուրս գան, թե ամեն ինչ կարքին է։ Այս պահին այսքանը, ուզում եմ, որ այսօր ուշադիր լինեք, ձեր առօրյան պլանավորեք այնպես, որ կարող է բոլորս միասին հավաքվենք ու մեր հանրային աջակցությունը ցույց տանք մարդկանց։ Առայժմ։